ուզում եմ Ռոմեացի թղթից մի հատված կարդալ ձեզ համար եւ այս հատվածի հետ կապված ասենք տեսնենք բացահայտումները Տիրոջ Ռոմեացի սույցի գլուխ 28-ից 30 խոսքերը պիտի կարդամ գրված է բայց գիտենք որ Աստծուն սիրողներին ամեն բաները գործակից են լինում դեպի բարին նրանց որ նախասամանելով կանչված են որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարանակիցը լինելու, որ նա Անդրանիկը լինի շատ եղբայրների մեջ, և որոնց, որ առաջուց սահմանեց, նրանց կանչեցել, և որոնց կանչեց, նրանց արդարացրեցել, և որոնց արդարացրեց, նրանց փառավորել արավ։ Օրհնյա լինի Տերը, մենք տեսնում ենք այստեղ խոսվեց այն մասին, որ Աստված մարդու համար ինչ ծրագիր ունի, կանչելու, արդարացնելու և հարավոր անելու ծրագիր ունի։ Ընդ որում էստեղ սա օգտագործվեց հետևյալ բառը, նախասահմանություն բառը, սահմանեց, նախասահմանեց, ոմանք, այսպես ասեմ, այս բառը վերցնելով, այս հատվածը վերցնելով, այնպիսի մի սխալ մեկնաբանություն են տալիս, ոնդ որում ցավալի է, որ դա անհատների միտք չի, այլ դառնում է շատ ժամանակ եկեղեցիների միտք, այսինքն տարածում է գտնում և հիմնավոր ձևով ընդունվում է, և միտքը սա է, սխալ միտք, հիմա պիտի ասեմ, որ կա, միտքը սա է, հատվածը վերցնելով, այս բառերը, ասենց ասած, մեկնաբանելով ներկայացում է, որ մարդու փառավորումը, այսինքն, ոմանք անկախ ամեն ինչից, թե իրենց կյանքում ինչեր կպատայի, ինչեր չի պատայի, իրանք կընտրեն, թե չեն ընտրի, թե ոնց կլինի համենայն դեպս, Աստված նրանց որոշել է փրկության համար, փառքի համար, փառքի անոտներ։ Իսկ ոմանց էլ ընտրել է անարգանքի, անպատվության, կորուստի համար, այսինքն նախասահմանել, այսինքն նախորոք որոշած լինել անկախ մարդուց, թե նրա ապագան ինչպիսին պիտի լինի։ Աստծո հետ պիտի փառքի մեջ փառք վայելի, թե կորուստի մեջ դատաստան, դատապարտություն, տանջանք պիտի կրի։ Իբր թե Աստված նախասահմանել է մարդու, այսինքն իրականության մեջ դառնում է շատ նաև աշխարի մեջ տարածված այն միտքն է սա դառնում, որ մարդու համար կա ճակատագիր, այսպես է դառնում։ Այսինքն մարդը, որ ծնվում է, մարդիկ ասում են, չէ, մարդը, որ ծնվում է, իր ծնված օրից ճակատին գրված է, ճակատին գիր կա։ Ուրիշ խոսքով նրա համար նախասահմանված է իր կյանքը, իրանից կախված ոչինչ չկա, ոնց որ մարդիկ են ասում, անգամ ինչ որտեղ իրար էլ մխի թարելով, ասում են, ինչ որ ըլնելու էր, եղավ։ Բայց իրականության մեջ այս դեպքում, եթե հանկարծ ու հանկարծ այս միտքը ընդունվի, շատ բաներ խարխլվում ու քանդվում են, սուր գրքում հաստատված, ամրագրված, հենց ասած վկայված։ Հենց թեկուս Աստծո ճանաչողությունը, որ սուր գիրքը տալիս է, թե ով է Աստված, քո ստեղծողը, քո արարիչ ով մարդ, ինչպիսին է, ով է, մենք ճանաչում ենք Աստծուն, կատայլապես մաքուր, արդար և իր բոլոր որոշումներում, իր բոլոր գործերի մեջ անմեղադրելի, նա անաչար Աստված է, այսինքն ջոկողություն չդնող Աստված է, նրա մոտ ամենքը, բոլոր մարդիկ հավասար վիճակի մեջ են գտնվում, հավասար դիրքի մեջ են գտնվում, հատուկ մոտեցումներ չունի Աստված, Աստված տեսնում ենք, եթե ընդունվի հանկարծես նախասահմանություն կոչվածը, որ անկախ մարդուց միայն Աստծո սենց ասած որոշումով են էլ նախորոք որոշացնելով մարդը կարող է փրկվել կամ կորուստ գնալ, այդ դեպքում մարդը կարող է ոչ թե կարող է իրավունք ունի կասկածել հենց Աստծո այդ ճանաչողության վրա, որ Սուրբ Գիրքը ասում է, որ Աստված անաչառ է, և ինքը կարող է հարստալ, ինչու սա պիտի փրկվի, չէ, իսա պիտի կորուստ գնա, միայն նրա համար, որ Աստված այդպես է որոշել, այդպես է սահմանել, և կարող է մարդը ու այստեղ խարխրվում է իսկապես Աստծո անաչառությունը, անկողմնակալ լինելը, դուրս եկավ կողմնակալություն ունի, բացի դրանից այստեղ իրոք մարդը կսկսի կասկածել նաև Աստծո սիրո վրա, այդպես չի, դուրս է գալիս, որ նախորոք Աստված ոմոնց համար տանջանք ու կորուստ է սահմանել, վերջ, այդ մարդը
կամենա թե չկամենա, չարչարվի այդ վիճակից դուրս գա, ընտրություն կատարի թե չանի, դա հեջ կապ չունի, նրա հետ կապված չի, որովհետև արդեն նախորոք որոշված է։ Որտեղ կմնա այս դեպքում սերը Աստծո, չէ՞։ Ինչպես մարդը պիտի վստահի, որ իրեն ստեղծող Արարիչ Աստված սիրում է, եթե նախորոք հանկարծ նրա համար արդեն սահմանել է, դու ապրի գնալու ես կորուստ, այն էլ հավիտյան տանջանք։ Եվ շատ այլ բաներ։ Իրոք, Աստծո ճանաչողությունը չի համապատասխանում այս վարդապետությունը, այս ուսուցումը։ Տարիներ առաջ հիշում եմ, մեր քույրիկներից մեկը կիսվեց, ասեց, բարեկամ էր, եկել էր հյուր, երեկոյան մնաց, ինքը ինչ-որ եկեղեցում մասնակցում էր, հոգևոր սեսպես։ Եվ ասում է, ինքը խոսեց նախասահմանության մասին, երբ որ մենք ուրախությամբ ասում վկայում էինք, Քրիստոսին նոր էին ընդունել, ասենք, Քրիստոսին ընդունած լինելը, Քրիստոսով իրանց կյանք ունենալը, փրկություն ունենալը, որ Աստծո ունեն, հավիտյան Աստծո հետ կապրենք, մենք ոնց որ սառը ջուր լցներ մեր գլխին։ Ասեց, իսկ դուք համոզված եք, որ նախասահմանված եք Աստծո կողմից փրկության ու փառքի համար։ Մեզ համար օտար բան էր, խորտ բան էր այդ բանը ասած է։ Եվ երբ որ ինքը բացատրեց, իսկապես սարսափելի է դի բաներ, մարդը ասենց, եթե հավատա դրան, պիտի իր բոլոր ամեն ինչը կորցնես աշխարհի մեջ, ինչ որ կապված է ապագա հույսի հետ։ Իրականության մեջ այդպես է, պատկերացրեք, եթե հանկարծ ընդունվի այդ միտքը, հանկարծ ճշմարիտ լինի, ինչ է, ինչ է դառնում։ Այդ դեպքում, օրինակ, մարդը մշուշոտ ապագա ունենալով քայլում է, չգիտի, թե ապագայում իրեն ինչ է սպասում, ինչ է լինելու։ Այս վարդապետությունը կոտրելու է արթարի մեջ, այսպես ասեմ։ Նրա բոլոր ջանքը, աշխատանքը, նրա բոլոր սենց ասած մղումները, ձգտումները զրո են հավասարվելու, որովհետև միշտ իրա մեջ կասկածա լինելու, արդյոք ես ընտրված եմ այդ ցուցակի մեջ փրկվածների, փառավորների ցուցակի մեջ, կամ թե չկամ։ Այսպես պիտի մտածի։ Եվ գուցե շատ ժամանակ էլ հենց ասած թևաթափ ձևով, բան ասենք, թուլացած ձևով գործի, որովհետև կմտածի, այսքան աշխատանք ու գուցե զուր անցնի, այսքան ջանք զուր անցնի։ Կամ հենց թեկուս Աստված ամենուր, ամեն տեղ պատվիրում է, հարոզում է մեղավորներին ապաշխարել, այդպես չի։ Այդ դեպքում ավելորդ է դառնում սրա կարևորությունն ու ապաշխարության կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Լրիվ ավելորդ։ Մարդը հանգիստ կարա մտածի, եթե ես այդ ցուցակի մեջ եմ, անկախ ամեն ինչ ձել վերջը կփրկվեմ։ Եթե այդ ցուցակից դուրս եմ, ցև ցուցակի մեջ եմ, կոպիտ ասած, անկախ ամեն ինչից կուզի հիմա ապաշխարության քայլ անեմ, կուզի ինչ-որ ջանքեր անեմ, իմ տկարություններից ազատվեմ, մեկա, եթե ցև ցուցակի մեջ եմ, գնալու եմ կորուստ, ինձանից ոչինչ կախված չկա։ Եվ ինքը բնական է, ոչինչ էլ չի անի, կարևորությունը չի տեսնի։ Իրոք կդառնա այն բանը, որ ժողովուրդը շատ հաճախ բան են անում, ասենք, հավատացյալներին իբր թե ուզում են ուղղություն ցույց տալ, ասում են, նախդը թողած Նիսիայի հետևից է գնում։ Մարդը պետք է ասես, այս կյանքն ապրեմ, մեկը մի ամեն ինչ նախասահմանված է, որոշված է, էլի անկախ ինձանից է, ինչ իմաստ ունի ես իմ ինձ զրկեմ, և դժվարություններ իմ համար ստեղծեմ, և հավատք պահեմ, կամ չգիտեմ, հավատքի քայլ կատարեմ, հավատքի պատերազմ ունենամ, իմաց չունի։ Եթե այդպես է, իսկապես դառնում է անիմաստ։ Բայց բազմաթիվ տեղերում Սուրբ Գիրքը վստահեցնում ու հաստատում է, որ իրականության մեջ սա այսպես չի, ինչպես ոմանք այս հատվածը դնում են, մենակ բառը վերցնելով, նախասահմանություն բառը վերցնելով, այսպես մեկնաբանում են։ Հենց Սուրբ Գիրքին նայենք, ինչ ասում, օրինակ Հովանու 3-րդ գլուխ 16-րդ խոսքը, չէ՞, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվեց, որ ամեն հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ուշադրություն դարձնում եք, եթե փրկության հարց է, կորուստից ազատվելու հարց է, ամեն հավատացող։ Մեկը կարող է ասի, հա, էլ է ամեն հավատացող, օրինակ, գուցե ոչ շատ, Աստված հավատ չի տալիս ամենքին, ա տալիս է միայն նրանց, ովքեր պիտի կանչված նախասահմանված են փրկության, ոչ, Սուրբ Գիրքը դրա պատասխանն էլ ա տալիս։ Տարբեր տեղերում վկայություն կա, որ Աստված ամենքին է հավատք շնորհում, որտեղ Աստծո նվերն ա դա ամենքի համար։ Քրիստոսը վկայված ա որպես Աստվածանից ուղարկված աշխարհի ճշմարիտ լույս, որ աշխարհ եկած ամեն մարդու լուսավորում է, հայտնի է դարձնում, ոչ թե այս աշխարհի միջի եղած ապրանքները, այլ հոգևոր
ասենց աշխարհում եղածը կյանքի համար անհրաժեշտ ճշմարտություններն է բացահայտում։ Կամ շատ տեղերում կարդում ենք այն մասին, որ ասենք Սուրգիքը պարզ վկայություն է տալիս, Աստծո որդուն ընդունողը կյանք ունի։ Եթե ասում եք կյանք ունի, հիմա ունի, ով ընդունեց, հենց հիմա նա կյանք ունի, հենց հիմա նա փրկության փառքի ծրագրի մեջ է։ Ոչ թե հետո սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Երբեք Աստված մշուշոտ չի թողնում մարդու ապագան, այլ ամեն ինչ տվել է մարդու ձեռքը, ինքն էլ անաչառաբար, ասենց ասած հավասար ձևով բոլորի հնարավորություն է տվել իր փառավոր ծրագրին մասնակից լինելու։ Այսպես է։ Շատ ուրիշ տեղերում կամ տերտիրոջ խոսքը ինչ ասում, զգուշ կացիր, որ քո փրկության պսակը ինչ լինի, ուրիշը չառնի։ Եթե տես բանկա, նշանակում է փրկության պսակ կորցնելու հարց էլ կա, հնարավորություն էլ կա։ Եթե նախասամանության նայես, այս նախադասությունը պետք է Սուրբ գրքում գրված չլներ, որտես հակասում է։ Չէ՞, ըստ նախասամանության կապ չունի, ինչ կուզի լինի, դու փրկված ես ու վերջ, կամ էլ ընդ կորած ա ու վերջ, բայց դեռ ասում է կարող է փրկությունդ կորցնես եւ մեկ ուրիշը գադա վերցնի։ Տիրոջ խոսքը մեզ հաստատում է, վկայություն է տալիս, որ մենք հաստատուն հավատք ունենանք։ Նա, որ Քրիստոսին ընդունի իրեն Տեր ու Փրկիչ, նա կփրկվի, եւ այդ հնարավորությունը աշխարհին տրված է, ամբողջ մարդկությանը տրված է։ Չկա հատուկ սահմանված, նախասահմանված հատուկ տեսակ մարդիկ, որոնք պիտի փառք վայելեն, մտնեն փառքի մեջ անկախ ամեն ինչից, եւ չկան հատուկ մարդիկ, որոնք պիտի անպայման կորեն։ Այսպես է ասում։ Եվ իրականության մեջ ասենք, որ տեսնում ենք այս հատվածում, նախասահմանությունը վերաբերում է ոչ թե անձանց, այս ինչ անձը, ինչ անձը, այլ նախասահմանությունը այստեղ մեկ ուրիշ բանը, ծրագրին, Աստծո գործողության ծրագրին է վերաբերում, Աստված նախասահմանել է ծրագիր, մարդու համար որոշել է նպատակ, կարևոր, գլխավոր նպատակ, սա հանկարծակի չի եկել Աստծոմոտ, Աստված նախորոք որոշված մարդ է ստեղծել, մարդ արարած է ստեղծել, մարդկություն է ստեղծել։ Այո, այդ ծրագիրն է նախասահմանված Աստծո կողմից։ Եվ որն է այդ ծրագիրը, պարզ ասում է այստեղ, իր որդու պատկերին կերպարանակից լինելու։ Այսինքն Աստված մարդու համար նախասահմանել է, որպեսզի մարդը կերպարանակից լինի իր որդուն, որ Աստված ունենա շատ որդիներ, և Անդրանիկը մեծը լինի Քրիստոս, և բոլոր որդիները լինեն Քրիստոսի նման։ Այսպես է Աստված նախասահմանել։ Այս ծրագիրն է նախասահմանված։ Եվ այս ծրագրի համար մարդկությանը կանչեց Աստված։ Ամբողջ մարդկությանը կոչ է անում, կանչ է անում։ Թեկուզ այստեղ օգտագործում է այս բառը նրանց, ում որ ճանաչես, չէ՞։ Ուշադրություն դարձրեք, Աստծո ճանաչողություն և Աստծո կամք, դրանք տարբեր բաներ են։ Աստված ամեն բան գիտի, և հնարավոր է իր իմացած անգամ մեզ նախորոք խոսի, ներկայացնի, ասի։ Օրինակ, թեկուզ վերջի ժամանակներում ներկայացումա, որ պիտի ները գա հակաքրիստոսը, պիտի նա իշխանություն ու զորություն առնի, պիտի շատերին, ասենց ասած, խոնարեսնի, կոտրի իր առաջին, որ իրեն երկրպագեն, պիտի հայոյի Աստծուն երկնքում բնակվողներին ասում է եւ այլ եւ այլ։ Սա Աստված գիտի, տեղյակ է, իր ասենց ասած կարողության մեջ մտնում է, իմանալ այն դեռևս այն ինչ որ չի էլ եղել, բայց չի նշանակում Աստված կամենում է, որպեսզի իրեն հայոյ են, օրինակ, Աստված գիտի ամեն մեկի սիրտը, ամեն մեկի ընտրությունը, ամեն մեկի վերջը, իրոք գիտի, իրոք նրա համար պարզ է, ով կփրկվեն, ով չեն փրկվի, բայց ոչ թե իր համար պարզ լինելը, այդ նշանակում է իր կամքն է ու սահմանումն է, ահա սրանք կփրկվեն, սրանք չեն փրկվի, այդպես չի։ Եթե տիրոջը թողնենք, Աստված կամենում է, Աստված ամբողջ մարդկության համար է Քրիստոսին ուղարկել, Սուրբ գիրքը ասում է, նա աշխարհի փրկիչն է, նա աշխարհի մեղքը վերցնողն է, եթե բոլոր աշխարհի համար նա մեռավ, բոլոր մարդկանց, բոլոր մեղքերի համար մեռավ, նշանակում է, սա էլ ցույց է տալիս, որ Աստված իրոք այդ փրկությունն ու փառքը պատրաստել էր բոլոր մարդկանց համար, բայց Տերը գիտի, կանչում է և գիտի, ովքեր կընտրեն, կանչվածները շատ են, բայց ընտրվածները ասում է քիչ, ամենքի սիրտը գիտի, ամենքի հետ է գործանում։ Հենց ծրագիրն էլ, որ նայում ենք, այս ծրագիրը, այսինքն
փառքի տանող ծրագիրը, Քրիստոսին նմանվելը, այս նշանակում է փառք ունենալ, փառք ընդունելը։ Այն սկզբից, որ նայում ենք ծննդոց, ասենք, այն ստեղծագործությունով ուրեմն իսկապես նա նախասահմանել էր մարդու համար, ամեն ստեղծված մարդու համար դա։ Ինչ է խոսում, օրինակ, առաջի գլուխ 26-27 խոսքերը, ծննդոս կարդամ ձեզ համար, որ ասում է, «Եվ Աստված ասեց մեր պատկերով և մեր նմանության պես մարդ, շինենք, որ իշխեն ծովի ձկների և երկնքի թռչունների և անասունների և բոլոր երկրի վրա, և երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա»։ Եվ Աստված ստեղծեց մարդ իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու և էկ ստեղծեց նրան, և Աստված օրհնեց նրանց, և Աստված ասեց նրանց, «Աճեցեք և շատացեք և լցրեք երկիրը և տիրեցեք նրան և իշխեցեք ծովի ձկների և երկնքի թռչունների վրա և երկրի վրա սողացող բոլոր կենդանների վրա»։ Տեսնում ենք, հենց ի սկզբանե ոնց որ ասաց, Աստծո ծրագիրը ընթացքի մեջ էր, ինչ որ նախասահման է, որոշել էր, դա էլ ընթացքի մեջ դրեց, մարդուն ստեղծեց ու իր ծրագիրը սկսեց իրականացնել։ Ընդ որում տեսնում ենք, սա մենակ առաջի ստեղծված Ադամի ու Եվայի համար չէր, բոլոր նրանց համար, ովքեր պետք է աճեին, շատանային և լցնեին ամբողջ երկիրը, նրանց համար էր այս ծրագիրը, նրանք բոլորի համար էլ որոշված էր, նրանք թող իմ որդու պատկերին կերպարանակից լինեն, իրեն նման, իր նմանությունով չէ և իր պատկերով, այսպիսի բան ասաց։ Եվ ինչ ենք տեսնում, տեսնում ենք, որ մեղանչելու պատճառով մարդը այս ծրագրից ընկավ, այս փառավոր ծրագիրը, որ նրա համար որոշված էր, նա այս ծրագրից ընկավ, և ինչ եղավ, պաստորեն, մարդը կորցրեց այն, ինչ որ Աստված նրան ստեղծագործությունով տվել էր, հենց Ադամից սկսած, և հետագայում նաև Ադամի սերունդը։ Ծրագիրը այսպես էր, մեր նմանությամբ, եթե ուշադրություն դարձեք, մեր պատկերով, չէ՞ մարդ ստեղծենք։ Եվ հետաքրքիր է սա, այս բանը հետաքրքիր է, ասենք, երբ որ մարդը մեղանչեց, միարժեք Սուրբ Գիրքը ասում է, որ այո, մարդը Աստծո փառքից պակասվեց, չէ՞, այսինքն նա, որ պիտի մասնակից լիներ Աստծո փառքի մեջ, մասնակից չի այլևս։ Մենք այս մասին շատ ենք խոսացել, որ ոչ թե Աստծո փառքը պակասեց մարդուց, այլ մարդը պակասեց Աստծո փառքից, ոչ թե քչացավ այդ փառքը նրա վրայից, այլ ինքը այն փառքը, որ կա, դրանից սենց ասած բացակայեց, մեկ այստեղ պակաս է, որցոր այդպիսի խոսք ասենք, այստեղից պակասը մեկը, այսինքն չկա, ներկա չի, ընդհանրապես մասնակից չի։ Եվ Քրիստոսի գալուստով Աստված իր ծրագրի մեջ կանգնեցնում է, Քրիստոսի խաչի մահով ու հարությունով մարդը նարություն է ստարտում նորից մտնել է ծրագրի մեջ, որ Աստված իր ծրագիրը իրականացնի մարդու վրա, Աստված չի փոխել դա, ընթացքի մեջ է։ Եվ ուզեմ, որպեսզի մենք մի փոքր սենց ասած խորանանք այս հարցի մեջ, արդյոք օրինակ այսպիսի հարց, արդյոք երբ որ մարդը մեղանչեց, մեղքի պատճառով, որ խոսում է Աստծո նմանություն և Աստծո պատկեր կար նրա վրա, ինչը կորցրեց, նմանությունը, պատկերը, բոլորը միասին, սրա հետ կապված, ուզեմ ուշադրություն դարձնել, դա իհարկե ավելի մեծ պատասխան կտա, օրինակ հետևյալ ձևով այս հարցը նայելով, տեսնենք օրինակ, երբ որ մարդը Քրիստոսին է ընդունում, այսինքն վերականգնվել է, ծրագրի մեջ է հաստատում, սենց ասաց, ինչ էր, որ կորցրել էր, հիմա Քրիստոսին ընդունելով մարդը հետի ստանում է, այն ինչ որ ստանում է, Աստված ասում է վերցրու, ձեռք բերի, չէ, ձեռք բեր, քեզ տրվում է, հասկանում ենք, դա էլ կորցրել էր, դա չուներ արդեն։ Եվ կուզեմ օրինակի համար Սուրբ Գրքից հատվածներ կարդամ ձեզ համար, թե ինչ է խոսում, ինչպես ինչ է ասում այն մարդու մասին, այն մարդու համար, ով արդեն Քրիստոսին ընդունել է, ինչ պետք է մարդը, դրանով մարդը ինչ է ընդունում նաև, հենց խոսում է Սուրբ Գիրքը, թե հատկապես
մարդը ինչ էր գործրել եւ հիմա ինչ է Աստված դրանով վերականգնում տալիս մարդուն։ Ուզեմ կարդամ օրինակ Եփեսացիս թուղթ 4-րդ գլուխ 22 խոսքից մինչև 24 խոսք։ Ասում է եւ ձեզանից դուրս հանեք առաջի գնացքի պես եղող հին մարդը, որ խաբեբայության ցանկություններով ապականված է։ Եվ ձեր մտքի հոգով նորոգվեցեք։ Եվ նոր մարդին հագեք, որ Աստծո պատկերի պես ստեղծված է ճշմարտության արդարությունով եւ սրբությունով։ Շատություն դարձրեցիք։ Քրիստոսին ընդունած մարդու համար ես ասում. Հանեք այն հինը, չէ՞, եւ ընդունեք, հագեք նոր մարդը, ասում է, որ Աստծո պատկերի պես է ստեղծված։ Այսինքն մարդը դառնում է նոր, մարդը դառնում է Աստծո պատկերի պես։ Մարդը պիտի Աստծո պատկերը, մարդը ընդունում է Աստծո պատկերը եւ պիտի դրա մեջ գնա աճի։ Եթե այսպիսի խրատ, սենց առաջնորդություն կա, որ արեք սա, հագեք, ընդունեք, սա ցույց է տալիս մարդը չուներ դա, կորցրել էր դա, որ պիտի հիմա հագնի, որ պիտի հիմա ընդունի։ Ինչը Աստծո պատկերը։ Նա կորցրել էր Աստծո պատկերը եւ հիմա վերականգնում է դա իր կյանքում։ Մեկ ուրիշ տեղ նմանատիպ, նույն տիպի, ասենք, խոսքա, Կողոս առաքյալի թուղթը Կողոսացիներին, 3-րդ գլխում, ուզեմ կարդամ ձեզ համար 10-րդ խոսքից, 9-10, սուտ մի խոսեք իրար հետ, հանեցեք հին մարդը իր գործերով, և հագեք նոր մարդը, որ նորոգված է գիտությունով իր ստեղծողի պատկերի պես։ Նորից խոսքը սրա մասն է։ Հանեք հին մարդը, և հիմա, որ դու Քրիստոսին եք ընդունել, հանեք և հագեք նոր մարդը, ընդունեք նոր մարդը, որ ով է այդ նոր մարդը, ինչպիսին է, իր ստեղծողի պատկերի պես։ Եթե ասում է հագեք, նշանակում է հագած չէին, չէ՞, հիմա պիտի հագնի։ Իհարկե ինչ նշանակում հագել, դրա վրա չենք հիմա խոսում։ Ընդունեք, այդպիսի պատկեր ընդունեք, որ ասում է ինչպիսին է իր ստեղծողի պատկերի պես։ Սա էլ մի վկայություն, որ իրոք, եթե մի բան պիտի ընդուներ մարդը, նշանակում է կորցրել էր, չուներ։ Ունեցածը չէր ասվի, նորից ընդունի, այդպիսի բան չէր լինի։ Աստծո գլխավոր նպատակը մարդու համար դա էր, նա ունենա իր արարչի պատկերը, ուրիշ կերպ Քրիստոսի պատկերը։ Եվ շարունակության մեջ պարզ ասում է դա ինչն է։ Կարդամ շարունակություն, ասում է, սուտ մի խոսեք իրար, այդպես ասես, չէ, եւ հանեք հին մարդը իր գործերով, հագեք նոր մարդը, որ նորոգված է գիտությունով իր ստեղծողի պատկերի պես, ուր որ հույն, ոչ հույն կա, ոչ հերյա, ոչ թլպատություն, ոչ անթլպատություն, խուժ, դուս, կյութացի, ծառը, ազատ, բայց Քրիստոսն է ամենամենի մեջ։ Ուրեմն հագեք ինչպես Աստծուն տրվածներ, սուրբեր եւ սիրելիներ, ողորմասիրտ գթացություն, քաղցրություն, խոնարհություն, հեզություն, երկայնամտություն, իրար համբերելով եւ իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ տրտունջ ունենա, ինչպես Քրիստոսը ձեզ ներեց, այնպես էլ դուք, եւ այս ամենի վրա հագեք սերը, որ կատարելության կապն է, որ Աստծո խաղաղությունը իշխե ձեր սրտերում, որի մեջ կանչվեցաք մեկ մարմնով եւ գոհացող եղեք, եւ այլ, խոսում է, որ ուշացում դարձմեք ինչի մասին, որ սիրո մեջ եղեք, ինչպես Աստված սիրող է, դուք էլ այդպես սիրողել եք, արդարության մեջ եղեք, իրավունքի մեջ եղեք, ողորմած եղեք, ներող եղեք, այսինքն Աստծո կյանքն է, Աստծո, ասենց ասած, ներքին վիճակը, որ Աստված ունի, նմանվել, ունենալ Աստծո պատկեր, այդ նշանակում է, այո, տիրոջ Աստծո կյանք ունել, եւ մենք գիտենք, որ երբ որ մարդը մեղանչեց, բոլորովին նրա մեջ, ասենց ասած, վերացավ Աստծո կյանքը, Աստծո բնությունը, որ ինքը ստեղծագործությունով հենց ստացել էր։ Եթե մարդը ստեղծագործությունով բարի էր, դարավ չար, արդարություն գործող կարող էր, արդարության մեջ գնացող էր, դարավ անիրավ, անարդար, մաքուր էր իր խորհուրդների, մտքերի, գաղափարների մեջ, ծրագրերի մեջ, դարձավ այդ ամեն ինչի մեջ բղծված, ապականված ու չար։ Այսինքն իրոք մարդը մեղանչելով կորցրեց Աստծո պատկերը, այսինքն դա համարվում է կյանքը, որ Աստված ունի, Աստվածային, հենց ասած, իր բնության համապատասխան կյանքը, սրբություն, արդարություն, մաքրություն եւ այլը։ Եվ նմանապես, եթե Եփեսացիս թուղթն ենք կարդում, նույն բանն է ներկայացված։ Մեկ համար կուզեմ կարդամ,
Հակոբոս առաքյալն է խոսում 3-րդ գլուխ 5-րդ խոսքից, ասում է, նրանով ողջունում ենք Աստված եւ Հայրը, եւ նրանով անիծում ենք մարդկանց, որ Աստծո նմանությունով ստեղծված են։ Ինչպես անվանեց Հակոբոսը մարդուն։ Իհարկե, այստեղ այս խոսքը վերաբերում է ցանկացած մարդուն, որ անիծում են մարդկանց։ Ոչ թե օրինակի համար մեկը կարող է մտածի, դե երևի հոգևոր մարդկանց նման նկատի ուներ, դրա համար ստեղ շեշտադրվեց սա Աստծո նմանությունով ստեղծված։ Այդ մարդկանց անվանեց Աստծո նմանությունով։ Իրականության մեջ տես չի լինի, որ օրինակի համար մարդուն հանդիմանեն հոգևորներին անիծելու համար, բայց ոչ հոգևոր մարդկանց, Քրիստոսին չընդունած մարդկանց, որ անիծեն, դա ոչինչ, դա բան հնարավոր չի։ Ընդհանուր էսի մարդ վերաբերմունքի բանի հարցնա մարդկանց վերաբերելու, որ ճիշտ չի, եթե դու օշնում ես Աստծուն, բայց այն մարդը, որին դու անիծում ես, այդ Աստծո նմանությունով է, դու հասկացիր, ո՞նց ես օրհնում Աստծուն, եթե Աստծո նմանին անիծում ես, էս ասում է։ Եվ ստեղ անավատ հավատացյալի հարցը չի, մարդ ստեղծված արարածի հարցն է։ Եվ դրան անվանեց ինչ, Աստծո նմանությունով Հակոբոս։ Տեսեք, ինչ ասեց Աստծո պատկերով ստեղ, որովհետև իրականության մեջ այն մարդում, որ անիծում էին այս մարդիկ, սենց ասեմ, շատերը գուցե անավատներ են եւ Աստծո պատկեր չունեին, բայց նմանություն փաստորեն ունեն։ Ուրեմն ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է պարզ, ասում է Հակոբոսը, վկայությունը տալիս, որ թեկուզ մարդը մեղանչելով մեղանչեց, բայց կար բան, որ չկորցրեց, դա Աստծո նմանությունը։ Իրոք, որ սենց մտածենք, օրինակ մենք հենց թեմա էլ հատուկ ունենք, մարդ թեմա, շատերը կրթված եք այդ վարդապետության մեջ ու ծանոթ եք, որ հենց ներկայացված է, ով է մարդը, մարդը Աստծո պատկերով նմանության ստեղծված է։ Ու տեսնում ենք, երբ որ մարդը մեղանչեց, ինչ կատարվեց, օրինակ մարդը ստեղծագործող անձ էր, ինչպես իր արարիչը, իր Աստված։ Իրականության մեջ չկա մեկը, որ Աստծո նման այդ կարողությունը ունենա։ Ստեղծագործել նշանակում է, դու գիտեք, ավելացնել, զարգացնել, իրեն հարմարացնել, իրեն համար ավելի լավ անել, նորանոր բաներ ստեղծել։ Ստեղծագործը Աստված է, չէ՞։ Ոչ հրեշտակներն են ստեղծագործող, ոչ էլ որևէ մի էակ։ Մարդն է ստեղծագործ, այսինքն Աստծո նման։ Որ ասենք օրինակի համար, երբ որ մարդը մեղանչեց, այլևս ոչինչ չէր կարում ստեղծել, նոր արարություն, նոր միտք, բաներ կառուցել, դա սխալ է։ Տեսնում ենք, մեղանչած մասը մարդը այսօր ինչեր է ստեղծում, ինչ զարգացումներ է կատարում իր կյանքի, առօրյայի, իր եսի միջերի մեջ, ինչ հայտնագործություններ եւ ասենք նորանոր բաներ, շատ շատ։ Մենք հասկանում ենք, որ այս կարողությունը մարդու մոտ պահպանվեց, բայց խոսել ենք նաև, որ այն ինչ, որ պիտի իր մեջ եղած բնության համապատասխան ընթացք ստանար, այսինքն եթե ինքը բարի էր, իր ստեղծագործությունը պիտի բարի լիներ, արդար էր արդարությամբ եւ այլը, այն մենք, քանի որ իր կյանքը փոխվեց, ինքը բոլորովին ուրիշ կյանք ունեց ձեռք բերես մեղանչելով, ստեղծագործելու կարողությունը բնականա դրա, ոնց ասես, ուղղվածությունը ստացավ, դրանով է բանանում, ասենք, մարդը առաջնորդում, եթե ինքը չար է, իր ստեղծագործությունները պետք լինի զենք ստեղծել, օրինակ, ատոմային ու մարդ մասայաբան բնաջին ջանելը, եւ այլը, այս չար բաների մեջ պիտի գնա։ Որ ասենք մարդը օրինակի համար անձա, կարողություն ունի մտածելու, չէ, որ ասենք հենց մեղանչելուց հետո ինքը այլևս, շատ գնայք, անասունի նման եղավ, որ չի մտածում, ենթագիտակցական ինչ-որ մի բանով, չէ, այդպես չի, մարդը նորից մտածող էակ եղավ, չէ, այդպեսը, կամ կառավարելու հարցում եւ այլ, այսինքն բաներ կան, որ իրոք ինչ-որ ինքը ձեռք էր բերել հենց Աստծո ստեղծվածնելով, նախասամանված ծրագրով, որ Աստծո նման լինել, այդ նմանության կողմերը պահպանվեցին, էլի նման է Աստծո իր այդ կարողությունով, բայց այլ է այդ գործնայության, այդ կարողության օգտագործման ուղղվածությունը, չէ, չարության համար, ասենք անիրավության համար այդ բաները, ասենք, օգտագործվեց եւ այլը։ Ուրեմն տեսնում ենք իրականության մեջ, ընկնելով վիճակից, այսինքն մեղքի պատճառով,
Մարդը բոլորովին Սուրբ Գիրքը խոսում է, բոլորովին զրկվեց Աստծո պատկերից, ամբողջությամբ, նրա մեջ չմնաց աստվածային կյանք, Աստծո պատկերը, որ կա, ով է Աստված իր ներքին վիճակով, մարդու այդ համատյան մեջ մարդը հակառակ բևեռ է։ Հենց Ռոմեացի 7 գլուխը կարդանք, էդի ասում է։ Բայց նմանության հարցում տեսնում ենք իրա մեջ պահպանվեցին շատ, ասենք, նման կողմեր, որ Աստված ուներ։ Եվ երբ որ Քրիստոսը ուղարկվեց աշխարհ, այո, Քրիստոսով աշխարհի համար սա Աստված կատարեց, որ մարդիկ իր պատկերի մեջ նորից վերականգնում են։ Դա նույնն է, որ իր որդու պատկերի մեջ նմանվեն, ասենք, այն պատկերը ընդունեն, որ Քրիստոսը ուներ։ Եվ սա մենք գիտենք, որ Աստծո գլխավոր նպատակն է մարդու համար։ Ամենագլխավոր, ասենք, նպատակը, որ մարդու համար որոշել է, սա է։ Եվ սրա համար, այս որ նախասամանել է, որոշել է նախորոք, Աստված աչառություն, ջոկողություն չի դնում, բոլորին է կանչել։ Բոլորը կանչված լինելով կարող հնարավորություն ունեն հավատան Քրիստոսին ընդունել, որտեվ այդպես պիտի նրանք վերականգնվեն Աստծո ծրագրի մեջ և աճեն Աստվածային պատկերի կերպարանքի մեջ փառքից դեպի փառք։ Նաև Աստված, պիտի սա ասեմ, երաշխավոր է իր ծրագրի համար, գարանտ է։ Որոշացում դարձեցիք, երբ որ մենք, ես կարդացի Ռոմեացի 8-րդ գլխի խոսքերը, 28 խոսքը ես ասեց, բայց գիտենք, որ Աստծուն սիրողներին ամեն բաները գործակից են լինում դեպի բարին, նրանց, որ նախասամանելով կանչված են։ Ուշադրեք, ամեն բան գործակից են լինում դեպի բարին, այսինքն ինչ ասա նշանակում, ընդհանուր կոնտեքստի մեջ խոսում էր այն մասին, որ կա նեղություն, կա հալածանք, կա չարչարանք, կան հակառակվողներ, կան ասենք ասած ձեր դեմ պատերազմողներ, որ ձեզ վիճակից, հավատքից քցեն, հեռացնեն, բայց ասում է Աստված ամեն բան փոխելու է ձեզ համար դեպի բարին։ Հենց նախասամանության ասենք ասած այն սխալ հետևորդները ասում են, դե տեսնում եք, հենց էս էլ է էլի ցույց տալիս, որ Աստված անկախ ամեն ինչից ընենց անելու, որ փրկվելու է մարդը։ Ինչ էլ անեն, կփրկվի։ Չէ, որոշացնեք, դա ասում է մի հատ բառ կաստեղ կարևոր օգտագործած, որ ասում է Աստծուն սիրողների համար ամեն բան բարին գործակից է։ Մենք գիտենք, Աստծուն չսիրողներ եղան, որ գնացին ինչ արան, հենց այդ բաները, ասենց ասած չարից եղած որոգայտները, թակարդները իրենց համար չարիք ու որոգայտ դարան ու կորան։ Բայց Աստծուն սիրողների համար, իրոք, որ նրանք, որ ընտրել են, սիրում են Աստծուն, նվիրվում են Աստծուն, Աստված անգամ հակառակվողներին պիտի օգտագործի, նրանց էլ ավելի այդ իրա ծրագրի մեջ առաջադիմելու, առաջընթաց տալու համար։ Ավելին նրանք պիտի, բան, Աստծո սիրողները պիտի այդ նեղությունից, դժվարությունից դուրս գան ավելի Աստծո նման, այսպես ասեմ։ Դրա համար ասում, ամեն բան պիտի փոխի դեպի բարին, բայց ո՞մը, Աստծո սիրողների համար։ Ուշադրեք, ես խոստում Աստծո սիրողների համար։ Ոչ թե ով ո՞մը Աստված իրա ցուցակի մեջ գցելա, որ պիտի օրինակ հերկվեն անպայման, չէ, նրանք, ովքեր Տիրոջը սիրում են։ Էս էլ մի զորություն է մեզ համար, որ մենք իմանանք, որ իրոք, եթե մենք ընտրել ենք Տիրոջը, սիրում ենք Տիրոջը, Տերը մեզ պահելու է իր ծրագրի համար, աճեցնել է, հակառակությունները մեծ է, զորավոր է, մանավանդես օրերի վերջօրերի մեջ, բայց Տերը այս ամեն ինչը պիտի հակառակ բանանի, այնպես անի, որ դա նպաստի մեր աճին, ոչ թե մեր ընկնելուն կամ տկարանանուն, եթե իհարկե մենք Տիրոջը սիրող մարդիկ։ Այս խոստումը նրանց համար, որ մեզ թող Աստված օրհնի մեր ժողովրդին, որ մենք լավ իմանանք, ճանաչելով ճանաչենք մեր Տիրոջը, որ իրոք նա մարդ արարածին, մարդ կոչվածին, կապ չունի ինքը ով է, ինչպիսին է, սիրում է մեկ, երկրորդն էլ բոլորի համար սահմանել է փառք։ Եվ այդ փառքը սրանում է կանոն, որ նրա մարդը նմանվի, ընդունի Քրիստոսի պատկերը, իր որդու պատկերը, և դառնա իր որդի, ինչպես առաջնեքը Անդրանիկը, այնպես էլ մյուս որդիները։